Բարև հայ մարդ, բարև մարդկություն։ Ես Սիմոնյան Դավիթն եմ։ Ես արժանապատիվ հայ եմ։ Ինչու եմ շեշտում արժանապատիվ, որովհետև ես իմ արժանապատվությունը և ես իմ մարդկային տեսակը գումարի դիմաց չեմ վաճառում և գումարով ես եթերներ չեմ անում, իմ հանրային խոսքը, այսինքն գումարով չեմ մատուցում։ Այսօր ինչ եմ ուզում ասեմ ձեզ։ Հայեր ջան, հայ մարդ, ես գիտակից անձնավորություն եմ, ես պատրաստ եմ կանգնելու, պատրաստ եմ աջակցելու արդար պայքարին, ուրեմն մենք գտնվում ենք հանցավոր ռեժիմի ստրուկի կարգավիճակում։ Ուրեմն ըստ սահմանադրության իշխանությունը դա մենք ենք, հասարակ քաղաքացիներն ենք։ Այսօրվա այս ինչ-որ մանիպուլյացիան իբր թե իշխանությունը, իրականում իշխանությունը հասարակ քաղաքացիներն են։ Սրանք հանցավոր ռեժիմ են։ Հանցավոր ռեժիմ, որը մեզ պահում է ստրուկի կարգավիճակում։ Սա գիտակցեք, նաև նշեմ, որ այն անձինք, ովքեր որ տենց օրերով, ժամերով խոսում են, դուք ուշադրություն դարձրեք մարդու խոսքին, տառին, բառին։ Ես պատասխանատու անձնավորություն եմ, ես պատրաստ եմ ինձ վրա պատասխանատվություն ստանձնել, ինչպես նաև պատասխանատու անձնավորություն եմ։ Սա նույնպես շեշտում եմ։ Եվ գիտեմ, վստահ եմ, որ մի հոգով, 10 հոգով կարող ենք դրական լիքը բաներ փոխենք։ Մեր խնդիրը նա է եղել, որ մենք չենք ունեցել արժանապատիվ, արդար, արդարամիտ, ճշմարիտ առաջնորդ։ Ես պատրաստ եմ ստանձնել, ես պատրաստ եմ բոլորի հետ, այդ քաղաքական դաշտ կոչվածում, ովքեր որ ինչ որ խոսում են, ես պատրաստ եմ բոլորի հետ հանրության առաջ բանավիճելու, ներկայացնելու իմ տեսակետը, պնդելու և ապացուցելու, որ ես ճիշտ եմ, և բացահայտելու, որ նրանք ստում կեղծում են, որոշներն էլ պիղծ են, ակնհայտ ստում են հայ մարդուն, հայ ազգին։ Հայեր ջան, տարածեք սա։ Ես պատրաստ եմ ցանկացածի հետ բանավիճելու, ուրեմն պահանջեք, որ Սիմոնյան Դավիթը, ես Սիմոնյան Դավիթն եմ, Սիմոնյան Դավիթի հետ բանավեճ։ Բոլորը, ովքեր որ ձեզ մոտ հանդես են գալի իբր թե ինչ որ հայրենասեր են խաղում, պահանջեք, որ ինձ հետ, Սիմոնյան Դավիթի հետ պահանջեն բանավեճի։ Խնդրում եմ, սա տարածեք, ռեփոստ արեք։